Ըստ այդ քարտեզի ոչ միայն Լեռնային, այլ նաև Դաշտային Ղարաբաղը, Նախիջևանը, Գարդմանքը Հայաստանի Հանրապետության մասն են։ Նրա գիրկետեմի զրուցակիցն է Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանը։ Պարոն Պապյան, Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող լրատվամիջոցը հրապարակեց 5 կետեր, որոնք ըստաղբյուրի Բաքուն առաջ է քաշում Հայաստանի հետ քննարկումների ժամանակ։ Ըստ այդմ Բաքուն պահանջում է սահմանազատում սահմանագծում իրականացնել 19-20 թվականների քարտեզներով։ Ինչ քարտեզներ են դրանք։ Այդ պահանջը Ադրբեջանի հիմնական քաղաքական գիծն է։ Առաջինն այն առումով, որ իրենք ենթադրում են, որ 19-20 թվականների քարտեզներն իրենց համար ավելի նպաստավոր կլինեն, քան սովետականը։ Երկրորդ, իրենք իրենց անկախության հռչակման հենց սկզբում հրաժարվել են սովետական Ադրբեջանի իրավաքաղաքական ժառանգությունից և իրենց հռչակել են Ադրբեջանի առաջին հանրապետության իրավահաջորդը։ Հետևաբար դրան պետք է հավակնեն։ Իրենք շատ խորամանկ վարվեցին, ինչպես միշտ, այսինքն այն պահին, երբ իրենց ձեռնուտով էր հղումներ կատարել սովետական իրավունքին, իրենք անընդհատ դա էին վկայակոչում, որ ԽՍՀՄ-ի տարիներին լղիմը եղել է Ադրբեջանի կազմում և այլն։ Հիմա ուրիշ բան են ասում, որովհետև իրենց բուն նպատակը ոչ թե Արցախն է, այլ հայոց պետականության վերացումը։ Ինչպես պետք է հայկական կողմը հակազդի այս կեղծիքին։ Հակազդության առաջին միջոցը ռազմական և տնտեսական ուժն է։ Մենք դրանք պետք է արդեն պատրաստված լինենք, բայց ցավոք սրտի ես չեմ տեսնում, որ այս երկու տարիների ընթացքում լուրջ աշխատանք արած լինենք։ Մյուս ճանապարհն այն է, ինչի մասին ես տարիներ շարունակ ասել եմ, որ վաղ թե ուշ գալու էր այս օրը, այս փաստաթղթերը մեջտեղ կգան և մենք պետք է հակազդենք։ Հիմա պետք է կենտրոնանալ փաստաթղթային բազայի վրա, փաթեթներ պատրաստել, որպեսզի մենք կարողանանք փաստել, որ 19-20 թվականների քարտեզը միջազգային իրավունքի տեսանկյունից ի նպաստ մեզ է, ոչ թե Ադրբեջանի։ Եվ դա պետք է փաստել, օրինակ այն քարտեզները, որոնց վրա հղում է կատարում Ադրբեջանը, իրենց հավակնությունների և ցանկությունների քարտեզներն են, որևէ իրավական հիմք չունեն։ Դա փաստելու համար մենք պետք է միջազգային տարբեր կառույցների քարտեզներն ու փաստաթղթերը հայթայթենք և տպագրենք։ Մասնավորապես ես ժամանակին դա արել եմ այն 20 թվականի փետրվարի 24-ի ազգերի լիգայի Հայաստանի սահմանը որոշող հանձնաժողովի զեկույց առաջարկների քարտեզն է։ Ըստ այդ քարտեզի ոչ միայն Լեռնային, այլ նաև Դաշտային Ղարաբաղը, Նախիջևանը, Գարդմանքը Հայաստանի Հանրապետության մասն են։ Նմանօրինակ այլ քարտեզներ էլ կան, այդ ամենը պետք է պատրաստ ունենալ ձեռքի տակ։ Ֆրանսիայում հայ աղջիկը և Թուրքիայի տասարդի պատմությունը արժե բոլորը կարդան։ Slim.am-ը գրում է։ Այս դեպքը Փարիզի Սորբոն համալսարանում է տեղի ունեցել։ Հայուհի Աննան գերազանցությամբ ավարտելով Հայաստանի Հանրապետությունում գործող ֆրանսիական համալսարանը մեկնում է Փարիզ։ Մագիստրատուրան շարունակելու Սորբոնի համալսարանի սոցիոլոգիայի բաժնում։ Միջազգային խմբում ուր սովորում էր Աննան կային տարբեր ազգի ներկայացուցիչներ, այդ թվում նաև Թուրքի երիտասարդ և ում անունը Ալի էր։ Ծնունդով Արցախից Աննան շատ զուսպ ու հավասարակշռված աղջիկ էր։ Միշտ գիտեր ինչպես վարվել տարբեր իրավիճակներում ու երբեք թույլ չէր տալիս, որպեսզի էմոցիաները հաղթեն սառը դատողությանը։ Նա կենտրոնացած էր իր ուսումնառության առարկայի վրա ու չէր սիրում հավաքույթների մասնակցել։ Գնալ ակումբներ, պարահրապարակներ ու այդպիսի տեղեր, ինչն էր շատ կուրսեցիների սիրելի զբաղմունքներ։ Ամիսները գլորվում էին ու խորհրդավոր և զուսպ Աննան գնալով ավելի էր տպավորվում Թուրքալիի մոտ, ով չէր իմանում Աննայի ազգության մասին։ Աննան կուրսում երբեք չէր սիրում խոսել իր անձնական կյանքից ու երբեք էլ առիթ չէր ստեղծվել, որ նա հայտարարեր իր ազգության մասին։ Թուրքի երիտասարդը միշտ դասերին ներկա էր լինում, երբ իմանում էր Աննան գալու է։ Ալիբ վերջնականապես սիրահարվել էր գեղեցկուհի սևահեր հայուհուն։ Մի օր թուրք տղան մոտենում է Աննային ու խոստովանում, որ սիրահարված է նրան։ Աննան քարացած հայացքով նայում է նրան, մեկ վարկյան լռում ու ասում թուրքին սուր յաթաղանի նման կտրող 3 բառ. «Ես հայ եմ»։ Թուրքի երիտասարդը շփոթվում է ու զայրացած գոռում. «Դու չես կարող կեղտոտ հայ լինել, գրողը տանի քեզ»։ Որից հետո շպրտում է հայուհու ձեռքի գրքերն ու նրան հրելով հեռանում։ Աննան ոչինչ չի պատասխանում։ Նա գիտեր, որ թուրքը մի օր իր կողմից կստանա պատշաճ պատասխան իր ասած կեղտոտ հայ արտահայտության համար։ Այս դեպքից 4 օր անց սոցիոլոգիայի դասախոս ազգերի մասին ազատ թեմա է տալիս ուսանողներին, որ նրանք պրեզենտացիա պատրաստեն ու ներկայացնեն։ Պրեզենտացիայի օրը Ալին Ճոխ ու Բովանդակալիչ Նյութ է պատրաստում Թուրքիայի մասին ու ներկայանում ամբիոնից, թե ինչ հարուստ ու հզոր երկրից է նա և իր ելույթի ողջ ընթացքում հայացքը լիաբար Աննայից չի կտրում։ Ալիից հետո Աննան ձեռք է բարձրացնում, որ մոտենա ամբիոնին ու ներկայացնի իր աշխատանքը։ Վստահ քայլերով հայուհին մոտենում է ամբիոնին ու սկսում իր ելույթի խոսքը հետևյալ նախադասությամբ. «Բարեբախտաբար ես թանգարանում ներկայացված վերջին հայը չեմ, այլ ցեղասպանությունից փրկված ու աշխարհով մեկ սփռված 10 միլիոն հայերից մեկը, ով եկել է Ֆրանսիա»։
Franța sovorelu. Aveli lav masnaget darnalu u hairenik veradarnalu napatakov. U Anna sksume patmel hayeri tsegaspanutyan masin, ir prezentatsiayi mech nerkayatsnelov dajanutyan bolor drsevorumnere, voronk yeghel en turkeri kogmits haykanants manukneri, tghamartkants yev tsereri handep. Dahliche kharatsats lsum er iskhayuhin ariabar u sarnasirt kerpov nayum er Aliin yev shaurnakum phaserov patmel martkutyan amenamets vochragortutyunnerits meki masin. Ելույթն ավարտելուց հետո Աննան խնդրում է բոլորին կանգնել ու մեկ րոպե լռությամբ հարգել ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակը։ Այդ պահին թուրք Ալին կարմրած եւ ճնշված դուրս է գալիս լսարանից։ Ելույթը ավարտվում է լսարանում ներկա գտնվողների բարձր ծափահարություններով։ Այսպես հայուհին հիշեցնում է թուրքին իր ով լինելը։ Ոչինչ ու ոչ ոք չի մոռացվել ու չպետք է մոռացվի, որովհետեւ կարճ հիշողություն ունեցող ազգերի ճակատագիրը միշտ մշուշոտ է։ Լե քաղաքական գործիչ Ալիևը ցանկանում է վերականգնել Ադրբեջանի պատմական սահմանները, միակ խնդիրն այն է, որ մինչև 1918 թվականը Ադրբեջան պետություն գոյություն չի ունեցել։ Երևան Times.com-ը գրում է. Եվրոպայում ծաղրում են նաև Ալիևի պահանջները 1918-19 թվականների քարտեզների շուրջ։ Ալիևը կարծես թե ունի հիվանդության փուլ, որը կոչվում է հայատյացություն։ Նա Twitter-ում գրել է, որ ցանկանում է վերականգնել Ադրբեջանի պատմական սահմանները։ Միակ խնդիրն այն է, որ մինչև 1918 թվականը Ադրբեջան պետություն գոյություն չի ունեցել։ Թող վերականգնեն։ Բաքուն Հայաստան է։ Stop Armenian Phobia Twitter-ում գրում է լեհ քաղաքական գործիչ եւ իրավաբան Տոմաշ Լեխբուչեկը։ Նշենք, որ Ադրբեջանը մի շարք երկրների եւ քաղաքական գործիչների կողմից դատապարտվել է եւ անվանվել ագրեսոր Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք ներխուժելու համար։ Նոր սկանդալ։ Շվեդիայի պետական հեռուստաընկերությունը Էրդողանին ծաղրել է։ Շվեդիայի դեսպանը կանչվել է Թուրքիայի ԱԳՆ-ը, Երևան Times.com-ը գրում է։ Շվեդիայի պետական հեռուստատեսությամբ սկանդալային հաղորդում է հեռարձակվել, որտեղ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հասցեին հնչել է քննադատական խոսքեր, ինչն էլ պատճառ է դարձել նոր սկանդալի Թուրքիայի եւ Շվեդիայի միջև։ Էրդողան, դու կարծում ես, որ դու նոր ժամանակաշրջանի սուլթանն ես, դու Շվեդիայից պահանջում ես արտահանձնել քո հակառակորդներին եւ քո դեմ դուրս եկողներին, դու նրանցից ցանկանում ես ազատվել, որովհետև նրանցից վախենում ես, ասված էր հաղորդագրության մեջ։ Սկանդալային հայտարարությունից հետո Անկարայում Շվեդիայի դեսպանը կանչվել է արտաքին գործերի նախարարություն։ Շվեդիայի դեսպանին ասվել է, որ Անկարայի համար անընդունելի է նախագահ Էրդողանի եւ Թուրքիայի դեմ վերոնշյալ արտահայտությունները։ Հիշեցնենք, որ այս տարվա հունիսին Մադրիդում կայացած բանակցություններից հետո Թուրքիան համաձայնել էր աջակցել Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությանը ՆԱՏՕ-ին, առաջ քաշելով մի շարք պահանջներ։ Իրանը հրապարակել է տեղեկություններ Ադրբեջանի թմրանյութերի մաքսանենգությամբ զբաղվելու մասին։ Slim.am-ը գրում է. Իրանագետ Վարդան Ոսկանյանը անդրադարձել է վերջին օրերին իրանա-ադրբեջանական լարվածությանը, գրելով. «Երեկ Բաքվի բռնապետը համարձակվեց բարբաջել Հայաստանի եւ Իրանի թմրանյութերի անօրինական տեղափոխության մեջ համատեղ իբր ներգրավվածության մասին»։ Այսօր ամբողջ իրանական քարոշչական դաշտն ուղղակի անկյուն է մցրել Ալիևյան վարչախմբին, նաեւ հրապարակելով տարբեր տեղեկություններ, այդ թվում ԱՄՆ պետքարտուղարության կայքից, հենց Ադրբեջանի թմրանյութերի մաքսանենգությամբ զբաղվելու մասին։ Հայաստանում որքանով հասկացա, այս առումով քարլռություն է, գրում է իրանագետ Վարդան Ոսկանյանը։ Եվրամիությունը Ադրբեջանին կոչ արել հետաքննել հայ ռազմագերիների գնդակահարության կադրերը, Aurora News.am-ը գրում է։ Եվրամիությունը Ադրբեջանին կոչ արել հետաքննել հայ ռազմագերիների սպանության տեսագրությունները, ասել է Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեֆ Բորելը, ելույթ ունենալով Եվրախորհրդարանի լիագումար նիստում։ Բորելը նշել է, որ Ադրբեջանի իշխանությունների ներկայացուցիչները վստահեցրել են, որ հետաքննություն կանցկացնեն։ Հիշեցնենք, որ Ադրբեջանը Հայաստանին էր վերադարձրել 3 սեպտեմբերի 11-ից հետո վարված 17 հայզին ծառայողների։ Պատերազմը տանուլ է տրված, անկյուն քշված առնետները, Լրագիր ԿՏՄ-ը գրում է։ Նույն օրը, երբ Պուտինը ստորագրում էր Ուկրաինայի 4 շրջանները բռնակցելու համաձայնագիրը, ուկրաինական բանակն ազատագրեց Դոնբասի շրջանի մի պատկառելի մաս։ Ուկրաինական հակարձակումը շարունակվում է եւ արդեն տեղեկություններ կան նոր հաղթանակների մասին։ Լրագրողների հարցին, թե որոնք են հիմա Ռուսաստանի Դաշնության կազմված շրջանների սահմանները, Կրեմլի խոսնակ Պեսկովը անորոշ պատասխան է տվել։ Նա ասել է, թե Դոնեցկը եւ Լուգանսկը 14 թվականի սահմաններով, ինչը նշանակում է, որ ռուսական զորքը պետք է նահանջի այս տարվա փետրվար հունիսին գրաված տարածքներից։ Իսկ Զապորոժի և Խերսնի հարցում պետք է խորհրդակցեն տեղի բնակչության հետ։ Այսինքն հայտարել են միացնելու մասին, բայց դեռ պետք է խորհրդակցեն։ Որքան անորոշ է Կրեմլի պատասխանն, այնքան ավելի որոշակի է հետևյալը. Ռուսաստանը տանուն է տվել պատերազմը։ Դրա վկայությունն է թե մոբիլիզացիայի հայտարարումը, թե հենց անեքսիայի մասին որոշումը, որը հուսադքայլ է եղած միջուկային հարվածի սպառնալիքներով պահպանելու համար։ Այս հանգամանքը նկատելի էր անեքսիայի որոշման կապակցությամբ Կրեմլում տեղի ունեցած միջոցառմանը։ Դրա մասնակիցների այդվում
ումպես COVID-ի դեմքին դաջված էր դատապարտվածության դրոշմը։ Չկար նախքին ենթուզիազմը նաև Պուտինի դեմքին։ Նրա մարզմատիկ ելույթը եւ ընդունված որոշումները մատնում են ցուցվանգը, երբ ցանկացած քայլ ավելի է բարձրացնում վիճակը։ Տարբեր շանտաժներով Մոսկվայի պայմաններով հրադադարի փորձերը, որ նա ձեռնարկում էր Ուկրաինայի ներխուժումից եւ հատկապես Կիևի մատույցներում պարտվելուց հետո, մերժվում են եւ նա ամեն անգամ բարձրացնում է խաղադրույքները։ Նա չի ցանկանում եւ չի կարող կանգառնել հակառակ պարագայում կունենա անձնական խնդիրներ, քանի որ թե ինքը թե իր Կլեոպատրան կկանգնեն իշխանությունը եւ մոտ 2 տրիլիոն դոլարի գողոնը կորցնելու վտանգի առաջ։ Փորձագետները նշում են, որ անեքսիայի մասին որոշումը Պուտինն անցավ անդառնալության կետը։ Այս կապակցությամբ նրանք հիշել են Պուտինի մի ելույթ, երբ նա նկարագրում էր, թե ինչպես է իրեն պահում անկյուն քշված Արնետը, փորձելով դուրս գալ այդ վիճակից։ Դա անջնջելի տպավորություն էր թողել Պուտինի վրա։ Պուտինն ինքնին իրեն անկյուն քշել է բարդությունների եւ ռուսական մարգինալ ֆաշիստների գաղափարների ազդեցության տակ, որոնց կրկին հղում արեց Կրեմլին կազմակերպած անեքսիայի ակտի ժամանակ։ Պուտինը հասավ իր հրճակած նպատակների հակառակ արդյունքներին։ Պայթեց ռուսական բանակի միֆը։ ՆԱՏՕ-ն ընդլայնվեց, ուկրաինական բանակը վերակառուցվում է ՆԱՏՕ-ի ստանդարտներով։ Ուկրաինացի ազգը մտել է ձևավորման վերջնական փուլ։ Ավելի, Ռուսաստանը ներկայում կանգնած է փլուզման լիովին առարկայական հեռանկարի առջև։ Հայաստանի դեմ արշավը չափազանց թանկ է արժանանալու Ռուսաստանի եւ նրա ռեժիմի վրա։ Լրագիրը բազմիցս անադարձել է այդ պատճառահետևանքային կապին։ Ինչ սпасել այսօր Բաքվի պահանջները եւ Երևանի որոշումը Arblog Info.net-ում գրում է Հայկական ժամանակօրաթերթը, որը ինչպես հայտնի է պատկանում է Հայաստանի վարչապետի ընտանիքին, նախորդին հրապարակել էր խմբագրական տեղեկատվություն, որն այն մասին էր, թե այս պահին ինչ է պահանջում Բաքուն Երևանից բանակցային սեղանի առաջ։ Ըստ այդ հրապարակման Բաքվի պահանջները հետեւյալն են. Արցախի բանակի լուծարում, հրաժարում Արցախի որևէ կարգավիճակից եւ ճանաչում Ադրբեջանի մաս, սահմանազատում եւ սահմանագծում 19-20 թվականների քարտեզներով, Միջանցքի տրամադրում անհետ կորած ադրբեջանցիների ճակատագրի պարզաբանում, հնարավոր է հետագայում Հայաստանի պատերազմական հանցագործությունների մեջ մեղադրելու միտումով։ Թերթն այս 5 պահանջը հանրայնացրել էր իգիտություն Հայաստանի եւ Արցախի նախկին նախագահների, որոնք ամենայն հայոց կաթողիկոսի գլխավորությամբ սկսել են երկիրը ծանր վիճակից դուրս բերելու շուրջ քննարկումներ։ Թեև այդ գործում առայժմ եղել է մեկ հանդիպում։ Ի դեպ, այդ հանդիպումից հետո է, որ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը խոսելով այդ ձևաչափի մասին, նշել էր, որ լուծումների եւ ելքերի վերաբերյալ իրենց կարողությունը որոշակիորեն սահմանափակում է այն, որ միայն Նիկոլ Փաշինյանը եւ նրա շատ մեծ 1-2 անձ գիտեն բանակցային գործընթացի իրական բովանդակությունը։ Եվ ահա նախկին նախագահների քննարկման ձևաչափի երկրորդ հանդիպումից առաջ, որի կազմակերպական աշխատանքի մասին օրերս հայտնել էր Մայրաթորը, վարչապետի ընտանիքին պատկանող թերթը հրապարակում է բանակցային բովանդակություն, իգիտություն նախկին նախագահների։ Եվ դարձյալ առաջին արձագանքում է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, որի արձագանքը բավականին բազմիմաստ է։ Բանն այն էր, որ իր խոսնակի միջոցով տարածած արձագանքում նախագահ Տեր-Պետրոսյանը գնահատում է իշխանության այդ քայլը, միաժամանակ արձանագրելով, որ իշխանությունների եւ ընդդիմությունների միջև վեհապար հայրապետի նախաձեռնած հարթակի անհրաժեշտությունը կարելի է սպառված համարել։ Ինչը սակայն ամենևին չի նշեմացնում վեհապարի համար ջանքերը, որոնք ցույն արձագանքի առիթը հանդիսացող հրապարակման փաստով արդեն իսկ տվեցին իրենց արդյունքը։ Իդեպ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահը հարկ է համարում նաև ընդգծել, որ վեհապարի նախաձեռնության շնորհիվ տեղի ունեցավ նշանակալից իրադարձություն։ 1998 թվականի ծիվեր Հայաստանում կայացավ առաջին լուրջ քաղաքական բանավեճը։ Դա նշանակում է, որ նախկին նախագահների հանդիպման ձևաչափի աշխատանքը հայտարարվում է դադարեցված, եւ երկրորդ հանդիպումը, որի կազմակերպման աշխատանքի մասին օրերս ազդարարել էր Մայրաթորը, այլևս տեղի չի ունենա։ Իհարկե, առաջին նախագահը չի արտահայտում այդպիսի ուղիղ միտք, բայց երբ նա ասում է, որ ֆորմատը այլևս սպառված է, ապա ենթադրվում է, որ առնվազն նա կարող է եւ հրաժարվել է երկրորդ հանդիպումից։ Թե առաջին նախագահը համարում է, որ այդ ձևաչափը պետք է դնի նոր խնդիր եւ այդ կերպին այսպես ասած վերաիմաստավորվի։ Բոլոր դեպքերում հարցը բաց է եւ գուցե այսօր օրվա ընթացքում կլինեն նոր պարզաբանումներ, որոնք թույլ կտան առավել ստույգ պատկերացնել հետագա զարգացման ուղեգիծը։ Միաժամանակ մյուս հարցն այն է, թե ինչ բանավեճի մասին է խոսում առաջին նախագահը։ Առերևույթ կարծես թե տեղի ունեցավ մի բանավեճ իր եւ երկրորդ նախագահ Քոչարյանի միջեւ։ Անուղակի իհարկե եւ հերակա ինքը հարցազրույցի իսկ Ռոբերտ Քոչարյանն ասուլիսի ձևաչափի մասնակցությամբ։ Բայց դրա իմաստն այն էր, որ Նիկոլ Փաշինյանը հրապարակի խաղաղության պայմանագրի ադրբեջանական պահանջները եւ վերջ։ Դա էր 98 թվականից ի վեր առաջին լուրջ քաղաքական բանավեճի արդյունքը։ Եթե այո, ապա դա ինչ արդյունք է, եթե ոչ, ապա ո՞րն է լինելու շարունակությունը։ Այստեղ է, որ գուցե ձևավորվում է նախկին նախագահների ֆորմատի վերաիմաստավորման խնդիր, որովհետև ըստ հրապարակված 5 կետերի տրամաբանության Հայաստանի առաջ հենց մեծ հարցն է, որին պետք է տրվի պատասխան, որի պատասխանի վերաբերյալ պետք է կայացվի որոշում՝ ընդունել թե մերժել, կամ ինչն ընդունել, ինչը ինչպես փոխել, ինչով փոխել, ինչ փաստարկներ բերել եւ այլն։ Այսինքն գոնե առերևույթ նկատելի է, որ բուն հարցերը նոր են միայն առաջ գալիս։ Հետևաբար տրամաբանությունը հուշում է, որ նախկին նախագահներն էլ նոր միայն պետք է քննարկեն բանավիճեն, ներկայացնեն իրենց մտածումները եւ դիրքորոշումները, թե հրապարակվածը հենց որոշում է, պարզապես այլ ֆորմատով։
Հայաստան ներթափանցած ադրբեջանցի զինծառայողներն անարգել վերադարձել են Ադրբեջան ժողովուրդ։ Ժողովուրդ օրաթերթը գրել է. Արդեն 2 օր է հայ հասարակությունը ցնցված է Ադրբեջանի կողմից հրապարակված տեսանյութից, թե ինչպես են գնդակահարում հայ ռազմագերիների։ Ժողովուրդ օրաթերթն այս առնչությամբ կրկին հիշեց ջերմուկ ներթափանցած այն խմբի մասին, որի վերաբերյալ հայտարություններ էին արել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանը և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Գլխավոր շտաբի պետը դիվանագիտական ներկայացուցիչների հետ ջերմուկ ատրած այցի ժամանակ սեպտեմբերի 16-ին նշել է. Այդ մխրճումները Ադրբեջանի զինված ուժերի կողմից իրականացվել են խմբերով, ջոկատներով, դրանց որոշակի խմբեր, ջոկատներ նաև գտնվում են մեր ստորաբաժանումների անմիջական հսկողության տակ, նաև շրջափակումների մեջ։ Սպասում ենք պաշարներ վերջանան և ինքնուրույն հետ գնան։ Ժողովուրդ օրաթերթը դիմեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարություն պարզելու համար այդ խումբը գնաց թե ոչ, սակայն մեզ պատասխան այդպես էլ չտվեցին։ Փորձեցինք անգամ գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանից պատասխան ստանալ, սակայն դա էլ չհաջողվեց։ Ժողովուրդ օրաթերթի Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մոտ կանգնած խիստ հավաստի աղբյուրները փոխանցում են, որ Հայաստան ներթափանցած ադրբեջանական զինված խումբն այս օրերին անփորձանք հետ է գնացել Ադրբեջան։ Ստացվում է, մեր զինվորներին Ադրբեջանը շարունակում է գերեվարել, գնդակահարել հենց մեր սուվերեն տարածքում, սակայն հայկական կողմը թողնում է, որ մեծ մոտ շրջափակման մեջ գտնվող ադրբեջանցի զինծառայողները անարգել վերադառնան Ադրբեջան։ Ի վերջո, կարող ենք նրանց եւս գերեվարել ջերմուկի մատույցներում, փոխանակել մեր գերիների հետ, սակայն Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ոչ միայն չի ոչնչացրել մեր տարած ներթափանցած հակառակորդին, ինչպես պահանջում է Հայաստանի Հանրապետության զինվորական կանոնադրությունը, այլ թողել է անարգել հետ վերադառնան իրենց երկիր։ Ինչ է սա, եթե ոչ պետական հանցագործություն։